Երեք շեր արցն եկավ, մեկ, երկու, երեք, չորս, պատ չուր էր տվեն։ Շերը մինչ է ժամեր կստավեն, էր ուսնը տոքնացին, մեկն էլի շուր տվե, մի խատ մեղուս մնասին։ Մեն տարել ալել, գերես եմ, նկարես եմ, տանես եմ, խաստեմ մարդպետարան, գյուղապետարան, ասեն, կատուցեք, ոչ մեկ կապեկի չեն ապտել, դաժեն էլեկտրական հովիները ներ չեն տար։ Արջը հերթական անգամ գիշերով մտել ու վնասել է Հերմոնի բնակիր Սահակ Հովանեսյանի մեղվապետակները։ Պետակները հրել, շրջել, շրջանակները հանել, տարել է ծառի տակ ու այնտեղ էլ ոչնչացրել մեղրը։ Երկու տարի առաջ ոչնչացրել էր Հերմոնում։ Այս անգամ Սահակը տեղափոխել էր մեղվա ընտանիքները Աղավնաձոր գյուղի տարածք, բայց այնտեղ նույնպես արջը չի վրիպել։ Գարուն տարա ներքևի գյուղ, արփի հատվածում, այնտեղ ջարդից երկու հատ դիմեցի էլը նկարեցի, դիմեցի մեր գյուղապետարանը, տվեցի, հետո այնտեղ տեղափոխեցի այստեղ մեր գյուղին, այստեղ շարել էի, արջը վերևից իջել էր, եկել էր իրեք մեղվա ընտանիք, շուռ էր տվել այստեղ, ռամկեքս, արկղը ջարդել էր, փչացրել էր։ Բնակիչները հույս չեն դնում փոխհատուցումների վրա, ամեն մեկը փորձում է ինչ-որ կերպ պաշտպանվել արջից։ Սահակ Հովանեսյանի մեղվապետակների հարևանությամբ էլ գտնվում է մեկ այլ մեղվապահի, Մհեր Հովսեփյանի փետակները։ Նա անհանգստանում է, եթե Սահակի մեղուները վնասել է արջը, հաջորդը կարող է իրենը լինել։ Եթե գիշեր այդ պահին գաք, մեղուներին վնասելու պահին, հնարավոր է ձեզ էլ վնասի։ Եթե շատ մոտ է, հնարավոր է։ Իսկ ինչպես կարա պաշտպանվեք։ Մի փախնի։ Ես էլ մի փախնի, ձեն անենք, որ ինք փախնի, ոչ թե մենք փախնի։ Ըստ Եղեք բնապահպանական սոցիալական հասարակական կազմակերպության ծրագրի համակարգող Լիպարետ Ասատրյանի, արջերը մոտենում են բնակավայրերին մի շարք պատճառներով, որոնցում արտկային գործոնը մեծ դեր ունի։ Վայոցձորում խնդիր ունենք հիմնականում շատին Եղեգիս համայնքում, որտեղ արջերը իջել են ավելի շատ բնակավայրեր և գրեթե բնակվում են այդ բնակավայրերի մոտ տարածքներում։ Արջը ինչի այշնում, ցանկացած կենդանի սննդի համար, համար առաջին, իսկ թե ինչի է իջել բնակավայրերին մոտ, որտեվ արջի համար այս պահին ավելի հեշտ է գերհայթայթել բնակավայրից, քան ասենք վայրի բնությունում, սարերում, անտառներում։ դրա խնդիրը մի քանի խնդրի կարանք բաժանենք։ Խնդիրներից մեկը, երբ որ մարդկային ֆակտորն է ամեն դեպքում, ես այդպես եմ նայում, երբ որ մենք գյուղացին, նույն գյուղացի, երբ որ արջի, չգիտեմ, վայրի տանձ ենք ասում, քրոսիկ ենք ասում, գնում է հավաքում, շատ է հավաքում, չափից շատ, դուրս է գալիս, որ իր կերը քչանում է, ինքը արդեն ստիպած իջնում է, 13-17, ինչքան գես է տեղադրված, որը որ չափից շատ է, ու տեղից նամանամատ հուլիս, օգոստոս ամիսներին գրեթե ջուր շատ քիչ է մնում, և դրա պատճառով, ասենք, օրինակ վերանում է ներքևի հատվածում գետի ձկնային պաշարը, որը որ նորից արջը սնվում էր։ Մարդիկ իրանց ներում են պահել այդ վանդակներում արջերին, այդ արջերին հետագայում բաց են թողել վայրի բնություն, իսկ այդ արջերը սովոր չեն վայրի բնության մեջ ապրելու, իրանք ամեն դեպքում ձգտում են դեպի բնակավայրեր։ Կոտոտները այդ բնակավայրի տարածքներում են սկսում մեծանալ ու դա արդեն լուրջ խնդիր է առաջանում։ Ու քանի գնա, ես կարծում եմ, այդ խնդիրը ոչ թե մեղմվելու, այլ ավելի է լրջանալու։ Բնապահպան Լիպարիտ Ասատրյանը նշում է, որ որոշ կազմակերպությունների հետ մոնիտորինգ են անում խնդրի լուծման ճանապարհները գտնելու համար, սակայն դա բավական չէ, անհրաժեշտ է պետական մոտեցում, քանի որ ոչ միայն մեղուները, այլև մարդկանց կյանքերն են վտանգի ենթարկվում։ Որպես հասարակական կազմակերպություն աջակցում ենք, բայց դա պետական լուրջ մոտեցում է պահանջում, որտեղ խոսքը գնում է մարդու անվտանգության մասին։ Պահպանենք բնությունը, բայց նաև չմոռանանք մարդու անվտանգությունը, որտեղ դա համար առաջինն այն համար։ Բայց արջի այդ մենամարտը գնալով դառնում է կենսական խնդիր գյուղացիների համար, որում մարդու, քաղաքացու, թիկունքին պետք է ամուր կանգնի պետությունը։